Ակն կարլիկը դատավճռի առումով բավականին լավ ակնկալիքներ ունեմ, որովհետև այն աստիճան խեղկատակ գործ է, որ իսկապես շատ դժվար է լինելու որևէ դատավորի համար մեղադրական դատավճռ կայացնելը։ Մենք մի փուլ ավարտեցինք, գրավոր ապացույցների փուլը ավարտեցինք, հիմա իրեղեն ապացույցներն են հետազոտվելու։ Մենք դիտեցինք նաև վիդեոները և ամբողջ աբսուրդը գիտեք ինչումն է, դեպքը տեղի ունեցել ապրիլի 22-ին և մինչև մեղադրանք առաջադրելը այն ապացույցները, որ ուսումնասիրվեցին, գործով ներգրաված 10-ից բոլորի վերաբերյալ որևէ քրեորեն հետապնդելի, դատապարտելի արարք որևէ ձևով չի հայտնաբերվել։ Ավելին, արձանագրվել է օրինակ, որ Սարգիս Կարապետյանը փորձում էր զսպել ցուցարարներին դեպի դատախազության մուտք, որոնք շարժվում էին, փորձել է հանգստացնել ցուցարարներին։ Մասնավորապես ին վերաբերյալ ընդամենը մի վիդեո կադր է առանձնացված, սակայն այս ամենիչից հետո 10 օր չանցած մեղադրանք է առաջադրվում, առանց որևէ ապացույց ունենալու։ Այլ հարց է, որ փորձելով այս պատվիրված գործը, որովհետև հստակ թիրախավորված այս 10 հոգու նկատմամբ է, որ արձանագրում են, որ այս մարդիկ ընդամենը այնտեղ են, 10-ի նկատմամբ մեղադրանքը առաջադրվում է, և տեսնելով, որ որևէ ապացույց իրենց ձեռքում չկա, դեպքից 3 ամիս հետո նոր մեկական ոստիկան հանկարծ հիշում են, չգիտեմ ինչպես հայտնվում են նրանք, վերհիշում են, որ 3 ամիս առաջ սեռական բնույթի, ես իհարկե այդ սեռական բնույթի այույն ասածը չեմ հասկանում, ինչպես կարող է այն ինչ որ վերագրվում է մեզ, սեռական բնույթի այույն դիտարկվել, որ կես ժամ շարունակ մենք սեռական բնույթի հայհոյանք ենք հնչեցրել։ Այն դեպքում, երբ որևէ այլ ապացույց, օբյեկտիվ ապացույց, լրատվամիջոցների, տեսանկարահանումների արդյունքում գոյություն ունեցող ապացույց, դրա վկայությունը չի տալիս։ Կասենք այդ վիդեոկադրում ինչ է երևում և վիդեոկադրում հայտությունը, որ նշվում է պարբերաբար, դուք օգտագործել եք թե ոչ։ Ես մի անգամ ասել եմ, որ ես սովորություն չունեմ հասարակության մեջ նման արտահայտություններ հնչեցնելու, որը չի նշանակում, որ ես համաձայն չեմ բնորոշման հետ, որովհետև իմ համար դա բնորոշում է, իմ համար դա այդ անձնավորության արարքների ուղակի բնութագրումն է և այն եզրակացությունն է, որ ես իրավունք ունեմ որպես այս երկրի քաղաքացի անելու այն անձի նկատմամբ, ով հանձնել է հայրենիքի մի մասը։ Ես ամբողջությամբ կիսում եմ այդ բնորոշումը, որը հնչեցվել է դատախազության շենքի առաջ, բայց այն տեսաձայնագրության մեջ, որը որպես ապացույց է ներկայացվում դատարանին նախաքննության մարմնի կողմից, նախ այդ վանկարկումը չկա, մեկ, երկրորդ տարբեր մեղադրյալների արձանագրող, որ նրանք եղել են ընդամենը այդ դեպքի վայրում, տեսանկարահանումներ են, որևէ ձևով այդ արարքը հիմնավորող որևէ տեսաձայնագրություն գոյություն չունի։ Նորից եմ կրկնում, այն ապացույցների մեջ, որոնք առ այսօր ուսումնասիրվել են, իսկ գրավոր ապացույցները բոլորը ուսումնասիրվել են, մնացել են իրեղեն ապացույցները, մնացել են դատակոչված վկաները։ Այնպես որ ես վստահաբար ասում եմ, որ ընտրողաբար է, որովհետև ամսի 22-ից հետո, դեպքից հետո կոնկրետ մարդկանց են տեսանկարահանումներում ճանաչել, ցենց ասենք, օրինակ Բագրատ Եսայանը, այսինչ տեսաձայնագրության, այսինչ Վարկյանին երևում է կադրում, եւ ինչ երևում է, իհարկե երևում է, որովհետեւ ես չեմ հերքում եւ որ ես մասնակցել եմ 2020 եւ 21 թվականների բոլոր ցույցերին, եւ դրանից որևէ եզրակացություն անել, որ քրեական օրենսգիրք եմ խախտել, որևէ մեկը չէր կարող անել։ Ուրեմն, այդ արձանագրումն է ընդամենը, որ եղել է։